թուրքական այս ջեմ մտերմիկ սիրով օծված հարաբերությունների մեջ ակնկալել որ Հայաստանի իշխանությունները որոնք իդեպ վաղը գնում են բանակցելու թուրքերի հետ ավելին ասեմ ոչ թե բանակցելու այլ բանակցության իմիտացիա բեմադրելու որովհետև թուրքական բոլոր պահանջները որոնք հնչեցրել էր Էրդողանը կարծեմ սեպտեմբերի 19-ին Միացյալ Նահանգների ճանապարհին Հայաստանի իշխանությունները պարկեշտ աշակերտի նման իրականացրել են Հայաստանի գործադիր մամլի ղեկավարը հիշում եք ասում եք ցեղասպանության մասին մենք հստակ խոսել ենք մեր կառավարության ծրագրի մեջ իսկ կառավարության ծրագրում գրված է որ Հայաստանի համար ցեղասպանության ճանաչումը ոչ թե տարածաշրջանային լարվածության մեղմանք այլ պիտի լինի այսինքն եթե հանկարծ իրանք ուզենան ճանաչեն թուրքերը լարվեն դրանից իրանք չեն էլ ճանաչի այսինքն ինքը դրանով արդեն արդարացնում է իրենց անգործունեությունը տարածք ամբողջականության մասին երբ խոսում է ասում է դե Հայաստանի որևէ իշխանություն այդ հարցը կասկածի տակ չի դրել Ադրբեջանի հետ կապված ասում է դե Հայաստանը կորցրել է արդեն 92 թվականից բայց էլի իմ ասում եթե դու կարդակ ԱՊՀ ուրեմն Ալմաթայի դեկլարացիան կամ ստեղծման համաձայնագիրը եւ հետո կանոնադրությունը կտեսնեք որ այնտեղ էլի նույն Հելսինկի եզրափակիչ ակտի մոտեցումով է գնում որ տարածքային ամբողջականություն եւ ազգերի ինքնորոշում իսկ տարբերությունը ուրեմն միջազգային արդարադատության դատարանը բավականին հստակ ձևակերպել է եւ նաեւ Մեղրի միջանցքի հետ կապված խնդիրը միջանցքի սահմանում որպես այդպիսին չկա Լավ, եթե ասենք ինչով է ճանապարհը Միջանցքից տարբերվում, դրա համար եմ ձեզ ասում, ասկան ինչով է Միջանցքը տարբերվում պարզ ճանապարհից, որևէ հստակ սահմանում չկա։ Անցյունները խոսում են ինքնիշխանության սուվերենիտետի մասին, բայց չմոռանանք, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրով Ռուսաստանի Դաշնության, Ռուսաստանի Դաշնային Անվտանգության Ծառայության Սահմանապահ Զորքերի, Սահմանապահ Ծառայության օրգանների վրա է դրված Բեռլին, Բեռների եւ Մարտկանց ուղի վերահոսքը, ուղի վորահոսքը վերահսկելու մոտեցումը։ Այսինքն, գնում են ստեղ Հայաստանը Թուրքիայի հետ Սիլիբիլի անում եւ ստեղ այս պայմաններում ակնկալել, որ իրենք հանդես կգան ազգային շահերից եւ կասեն, որ դա լավ օրինակ է մեզ համար, լավ նախադեպ է եւ Արցախի ժողովուրդը, Արցախահայությունը ունի նույն իրավունքը եւ կարող է հրճակել անկախ, ոչ թե հրճակել անկախություն, այլ կարող է իր այս թեզը շարունակել եւ աշխարհը պիտի նաեւ դա ճանաչի եւ դա լեգիտիմ իրավունք է, կարծում եմ բավականաչափ լավատեսական մոտեցում է իշխանությունների մասին։ Կարծում եմ Թուրքիայի եւ Ադրբեջանի, որոնք իրանք էլի նույն պարտներներն են։ Ես մի փոքր անդրադարձ եմ ցույց տալու ցույցությամբ Հայաստանի Հանրապետությունը մշտապես առաջ է մղել ազգերի ինքնորոշման իրավունքը եւ հատկապես Արցախյան հակամարտության համատեքստում էլ ասել ենք որ հիմնախնդիրը բացառապես պետք է լուծված ավելի շուտ երեք սկզբունքներից մեկ ազգերի ինքնորոշման իրավունքն էր եւ այդ իրավունքի հիման վրա այդ սկզբունքի հիման վրա պետք է լուծվի հիմնախնդիրը ես կարծում եմ հայկական կողմի համար բարդ է խոսել այլ միավորների նորից ինքնորոշման իրավունքի հիման վրա ձևավորված միավորների ճանաչման մասին, քանի դեռ հայկական կողմը չի ճանաչել Արցախյան Հանրապետությունը։ Եթե հայկական կողմը դեռ հատկապես պատերազմի ընթացքում վճռականություն չի ունեցել ճանաչելու Արցախյան Հանրապետությունը, այս դեպքում կարծում եմ մի փոքր բարդ է խոսել արդեն մյուս ձևավորված միավորների անկախության մասին։ Նույն տրամաբանությամբ դու կարող ես հարցնել նաև մեր տարածաշրջանում ինքնորոշման իրավունքի վրա ձևավորված այլ միավորների ճանաչման կամ չճանաչման մասին։ Ես կարծում եմ այստեղ մի փոքր աշխարհակահաղաղական իհարկե իրավիճակը պետք է հաշվի առնել եւ բացառված չէ, որ ամեն վարքյան ինչ որ մի բան տեղի ունենա, հասկանում ենք, որ վերաձևավորումներ են տեղի ունենում ամբողջ եվրոպական կամ աշխարհակահաղաղական նոր վերաձևավորումներ են տեղի ունենում, այդ թվում նաեւ մեր տարածաշրջանն է անդրադառնալու, բայց ես կարծում եմ իսկապես այս պահին վաղաժամ է խոսել այդ երկու ձևավորված միավորների ճանաչման մասին։ Ես էլ անդրադառնում եմ հարցին, ա տեսեք, ԱԳՆ-ի շտապողականությունը իմ համար անանկալելի է։ Հնչեցնել հայկական կողմի պաշտոնական կարծիքը, հնչեցնել որում բավական կատեգորիկ ձևակերպումով, իմ համար անհասկանալի է։
որովհետև մի կողմ դնելով մեր ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունները, ինչպես գործընկերս նշեց, այստեղ նաև առկա է միջազգային իրավունքի խնդիր, ազգերի ինքնորոշման իրացման տեսանկյունից։ Ուստի իմ համար մեղմ ասած անընկալելի է մի ոտ շուտ նմանօրինակ դիրքորոշման հայտնումը, ուշադրություն դարձրեք, ես դիրքորոշման բովանդակության մասին դեռ չեմ խոսում, ես առհասարակ շտապողականության մասին եմ խոսում, որովհետև համարժեք կարգավիճակում, Հայաստանի պես համարժեք կարգավիճակում նկատի ունեմ դաշնակցային, նկատի ունեմ աշխարհաքաղաքական և այլ ընդգրկնվող երկրները, դեռևս այդ շտապողականությունը չեն դրսևորել։ Չբերեք Թուրքիայի ԱԳՆ-ի հայտարարությունը, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է։ Հա, բայց հնան դեպս Սիրիան էլ էլի համադրելի չի, տարածաշրջանի մնացած երկրներից էլ առանձնապես այդպեսի։ Նույնիսկ Վրաստանից, եթե չեմ սխալվում, դեռ չի եղել։ Վրաստանից։ Հա, չեմ մանում, բոլորը գիտեն, թե ինչի եմ նշում հենց Վրաստանը, նույնիսկ Վրաստանը դեռ չի արտահայտվել, եթե ես չեմ բաց թողել որևէ բան։ Հիմա այդ մի րոպե շուտ ստատուս գրելու մոտեցումը, այդքան շուտ ինֆորմացիա և դիրքորոշում հայտնելու տեսանկյունից, նույնիսկ կերպ վարվեք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների տեսանկյունից, եթե մենք ամեն ինչ իմանում ենք Չավուշօղլուից և Էրդողանից։ Այն պարագայում ասում են, դե ինչ տարբերություն, թե ինչ արագությամբ դա արվեց։ Այս պարագայում չգիտես ինչի շտապեցին։ Դե առաջիկայում մենք ունենք քառորդյա, մենք դրա պատասխանը կստանանք արտաքին գործերի նախարարությունից, բայց համենայն դեպս մոտեցումը և շտապողականությունը իմ համար մեղմ ասած անընկալելի է։